Այգե Գործանվել Մելիքսեթյանը Լոռու մարզի շնող գյուղում 6000 մետր հողատարածքում այգիի հիմնել աճեցնում է Պնդուկի նշան ու թզի ծառեր։ Այգեգործը ոգևորված է, նորատունք ծառերն արդեն նշան են տվել։ 1 տարի առաջ հիմնած այգին 3 տարի անց արդեն բերք կտա։ Գյուղատնտեսը այգին մշակում է կանաչ և օրգանական գյուղատնտեսական գործիքակազմով։ Բնի 4 կողմը ծածկում ենք։ Ամենաիդեալական տարբերակը հենց խոտով ծածկելն է, որովհետև խոտը նաև դառնում է հետագայում հումուս, տեսեք, հողի մակերեսը չորա, բարձրացնենք, տեսեք, մուլչապատածը լրիվ խոնավա, բնի շրջակայքը մուլչապատելով մենք էականորեն ջրի տնտեսում ենք կատարում։ Ու սրա էական նշանակությունը հատկապես ծառի շրջակայքում նորմալ միկրոֆլորա է ստեղծում, այսինքն այնտեղ սկսում են անձրևորդեր աճել, այնտեղ սկսում են տարբեր միկրոօրգանիզմներ աճել։ Այգեգործը խորհուրդ է տալիս թունաքիմիկատների փոխարեն որպես պարարտանյութ օգտագործել նաև մոխիր։ Նրա խոսքով քիմիական պարարտանյութերի մի մասը բույսը վերցնում է, բայց կան նյութեր, որոնք մնում են հողի մեջ, փչացնելով այն։ Անկանոն պարարտանյութ տալով հողը ոչ թե լավացնում, այլ վատացնում են։ Եվ հիմա եթե այդ ինտենսիվ այգիներում հողի անալիզ արվեն, հաստատ այդ քիմիական նյութերի գերքանակ կա, որը բույսը չի իրացում։ Ես գիտեմ ինտենսիվ գյուղատնտեսությամբ զբաղողները, որոնք ասենք 3 անգամ պարտադիր պարարտանյութ են տալիս, 6 անգամ սրսկում են անում, նրանք չեն անցնելու կանանչ գյուղատնտեսության, բայց ավանդական գյուղատնտեսությամբ աշխատող տնտեսությունները հաստատ կշահեն, որ անցնեն կանանչ գյուղատնտեսությամբ այդ տեխնոլոգիաների կիրառմանը։ Գյուղատնտեսական աշխատանքներում այգեգործին աջակցում է նաև կինը, Աննա Չիչյանը։ Ծրագիրը հիմնականում կանանց ոգևորում է զբաղվել, խորհուրդ կտամ, որովհետև ճիշտ է, մի քիչ դժվար աշխատանք է, բայց ամեն դեպքում հաճելի է, երբ մարդ աշխատում է, ուստանում է իր աշխատանքի արդյունքը։ Կանաչ գյուղատնտեսությունը զարգացնելու նպատակով Սամվել Մելիքսեթյանը 2021 թվականին դիմել է ԵՄ կանաչ գյուղատնտեսության ծրագրին, ստացել աջակցություն։ Ստացված 10,000 եվրո աջակցությամբ ցանկապատվել է այգին անցկացվել կաթիլային ոռոգման համակարգ, որի շնորհիվ կարողանում է ջուրը ամբարել ու ավելի խնայողաբար օգտագործել։ Մյուս այգեգործներին ևս խորհուրդ է տալիս անցնել կաթիլային ոռոգման, հավաստիացնում է կատարած ծախսը ջրի հետագա տնտեսումների հաշվին արագ հետ է վերադարձվում։ Են հեռավոր ծառին 150 մետր առվով ջուր տանելու համար երևի թե 10% ջուրն է վերջի ծառին հասնելու, մնացածը կորուստ ենք կրելու։ Իսկ կաթիլային ոռոգման դեպքում կարողանում ենք որոշել ենք, որ ծառին անհրաժեշտ է 40 լիտր ջուր, պայմանական թիվ եմ ասում, 40 լիտր ծառին ջուր ենք տալիս, մնացած ջուրը տնտեսում։ Եթե այն ժամանակ 5-6 ժամ տևում էր այգին ջրելը, հիմա ընդամենը 2 ծորակը բացում ես, դուք ու առօրյա հոգսով զբաղվում, այգին մշակում, իսկ ծառերը ինքնին ջրվում են։ Վերջին տարիներին Հայաստանում լայն տարածում է ստանում աշխարհում ջրման ամենաարդիական եղանակը՝ կաթիլային ոռոգումը, որի օգնությամբ բույսերը խոնավության օպտիմալ քանակություն են ստանում վեգետացիայի ընթացքում։ Մեր կոնկրետ ռազմավարության շեշտադրումը հենց կայանում է նրա վրա, որպեսզի մենք կարողանանք կանաչ գյուղատնտեսություն և կարիկայուն գյուղատնտեսությանն աջակցենք։ Հենց իր երևի հիմնական անկյունաքարերից մեկը դա կաթիլային ոռոգումն է, որը որ այս գլոբալ պտակացման և ջրի սակավ լինելու, հատկապես դա Հայաստանում արդեն իսկ զգացվում է, այս ընթացքում ոնց որ ֆերմերի փրկությունն է, որը որ եթե դուք գայիք այստեղ մի 3 տարի առաջ, պարզապես անապատիպես մի հող կտեսնեիք։ Կաթիլային ոռոգումը նպաստում է արմատների ինտենսիվ շնչառության ու դրանց ակտիվ զարգացմանը, ապահովում ջրի համաչափ բաշխում, խնայելով ջրի ռեսուրսները, նվազեցնում էլեկտրաէներգիայի ծախսը և մոլախոտերի աճը։ Ընդհանուր համակարգը 6 մասի են բաժանել, 6 խմբերի են բաժանել, և յուրաքանչյուր խմբի վրա առանձին փական է, այսինքն կարողանում ես և միանգամից ամբողջը ջրել, և նույնիսկ ըստ ծառատեսակների, եթե օրինակ տխիլը ջրի նկատմամբ ավելի պահանջկոտ է, քան նուշը, կարողանում ենք
երկու անգամ տխել ջրեն, մի անգամ նուշը, որպեսզի ագրոտեխնիկան ճիշտ պահպանեն։ Հայաստանի կանաչ ու կայուն գյուղատնտեսության հարցում աջակցում է Եվրոմիությունը։ Կանաչ գյուղատնտեսություն նախաձեռնությունը Հայաստանում ներկայում ամենամեծ գյուղատնտեսական ծրագիրն է, որը ֆինանսավորվում է Եվրոպական միության և համաֆինանսավորվում ավստրիական զարգացման համագործակցության կողմից։ Ծրագրի նպատակն է Հայաստանում զարգացնել կանաչ և կայուն գյուղատնտեսությունը, նպաստել Հայաստանի հյուսիսային մարզերի համընդհանուր և համաչափ ներառական զարգացումը, խթանելով կանաչ գյուղատնտեսության սկզբունքները, ավելացնել տեղական արտադրանքի հավելյալ արժեքը։ Կանաչ գյուղատնտեսության զարգացման համար թիրախային մարզերն են Լոռին, Շիրակը և Տավուշը, իսկ օրգանական գյուղատնտեսության համար ամբողջ Հայաստանը։ Մենք իրականացնում ենք ծրագիր 11.7 միլիոն եվրո արժեքությամբ, որը ֆինանսավորվել է Եվրամիության կողմից 9.7 միլիոն եվրո և 2 միլիոն եվրո ավստրիական զարգացման համագործակցության կողմից։ Մենք խրախուսում ենք կանաչ և օրգանական գյուղատնտեսությունը, նորարարական, ռեսուրսախնայող, էներգախնայող և բնության հանդեպ հոգատար վերաբերմունք ձևավորում։ Կանաչ գյուղատնտեսությունը զարգացնելու նպատակով Եվրոմիության կողմից աջակցություն է ստացել 131 ֆերմեր, 228 ֆերմեր ստացել են նոր ռեսուրս խնայող զարգավորումներ, 79 ֆերմեր ստացել է տեխնիկական աջակցություն և հմտություններ վաճառելու օրգանական սերտիֆիկացված գյուղմթերք։ Կանաչ գյուղատնտեսություն նախաձեռնությունը կենտրոնացած է կայուն գյուղատնտեսությանն աջակցելու կլիմայի փոփոխության դեմ պայքարի, փոքր ֆերմերների հզորացման, գենդերային ներառականության խթանման, գյուղական աղքատության վերացման, առողջ ապրելակերպի ապահովման և այլ խնդիրների վրա։ Կանաչ գյուղատնտեսությունը նվազագույնի է հասցնում կամ բացառում թունաքիմիկատների ու սինթետիկ հանքային պարարտանյութերի օգտագործումը, ինչպես նաև բնության վրա բացասական ազդեցությունը։ Կանաչ գյուղատնտեսության շնորհիվ ստացվում է առողջ, անվտանգ սնունդ, կրճատվում են ածխածնի արտանետումները։ Քաղաքացու ձայնը Լոռու մարզի Շնող գյուղից։